ԱՄՆ-ում Սուրբ Ծնունդը Քրիսմասը նշում են դեկտեմբերի 25-ին, թեև այս տոնը քրիստոնեական է եւ նվիրված է Քրիստոսի ծնունդին, այնուամենայնիվ Միացյալ Նահանգներում Քրիսմասի տոնախմբություններին եւ զարդարանքին մասնակցում են նաեւ այլ հավատքներ ունեցող մարդիկ։ Ավանդաբար Քրիսմասի նախապատրաստողական աշխատանքները սկսվում են Գոհաբանության տոնին հաջորդող օրը։ Happy holidays to all of you. Այս տարի ազգային տոնածառի լուսավորման արարողությանը մասնակցում էին բազմաթիվ աստղեր եւ իհարկե ԱՄՆ-ի առաջին ընտանիքը։ Տոնածառի լույսերի միացումը ուղեկցվեց Սուրբ Ծննդյան երգերով եւ սկիզբ դրեց տոնախմբության այս տարվա նախապատրաստողական աշխատանքներին։ Սուրբ Ծննդյան տոներին տների զարդարման արարողությունը սկսվել է 15-րդ դարում Լոնդոնում։ Սակայն բոլորիս կողմից այդքան սիրված տոնածառի ավանդույթը սկսվել է Գերմանիայում 18-րդ դարում։ ԱՄՆ-ում Սուրբ Ծննդյան զարդարանքին շատ լուրջ են մոտենում, սկսած տոնական սեղանից, տան զարդարանքից, մինչև դրսի լուսավորությունը։ Զարդարված են ոչ միայն երկրի խոշոր քաղաքները, այլ նաև մայրուղիներն ու ֆերմաները։ Քաղաքի փողոցները վերածելով հիասքանչ չեքիաթի։ Իդեպ մայրաքաղաքի գլխավոր Սպիտակ տունը նույնպես հետ չի մնացել տոնական զարդարանքից։ Այստեղ Սուրբ Ծննդյան տոները մարդկանց ևս մեկ անգամ հիշեցնում են բարեսրտության և հոգատարության մասին։ Այս շրջանում մարդիկ տարբեր ուտելիքներ, ծածկոցներ կամ խաղալիքներ են նվիրում դրա կարիքն ունեցող անձանց։ Օրինակ Նյու Յորքում անտուն մարդկանց ձմեռային ցուրտը մեղմելու համար հազարավոր մարդիկ բաճկոններ են նվիրաբերում Coalition for Homeless կազմակերպությանը, որն էլ իր հերթին դրանք բաժանում է դրանց կարիքն ունեցողներին։ Ես շատ անտուն մարդկանց եմ տեսնում քաղաքի փողոցներում։ Հուսով եմ, այս բաճկոնները նրանց օգտակար կլինեն։ Պարզելու համար, թե ինչպես են Վաշինգտոնի բնակիչները նշելու Սուրբ Ծնունդը, մենք զրուցեցինք նրանցից մի քանիսի հետ։ Where the holidays are very favorite thing to do. Տոներին մեր ամենասիրելի զբաղմունքը ընտանիքի հետ ժամանակ անցկացնելն է։ Մենք լինելու ենք մեր պապիկի, տատիկի եւ զարմիկների հետ։ Մենք թխվածքներ կթխենք, խարույկ կվառենք եւ Սուրբ Ծննդյան երգեր կերգենք։ Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride on one horse open sleigh. And we are going to be celebrating. Մենք տոներն անցկացնելու ենք ընտանիքի եւ ընկերների հետ։ Տոնելու ենք Քրիստոսի ծնունդը եւ քանի որ Սուրբ Ծնունդը այս տարի կիրակի օրը, մենք առավոտյան եկեղեցի ենք գնալու։ Սակայն ավանդաբար պարզապես աղոթում ենք, հետո սկսում նվերներ բացել։ Ես ձմեր պապից Lego եմ խնդրել։ Ես համակարգչային խաղեր եւ քաղցրավենիք եմ ուզում։ Ես նույնպես Lego եմ խնդրել ձմեր պապից։ Միացյալ Նահանգներում ձմեր պապը Սանթան նվերները երեխաներին բերում է Սուրբ Ծնունդի օրը։ ԱՄՆ-ում աշխատանքը ավարտելուց հետո նվերներով լի իր սահնակով նա կուղևորվի դեպի Հայաստան։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։